Բարելույս հայրը շարունակվում է Փան Արմենյանի եթերում, մենք ողջունում ենք բոլոր դրանց, ովքեր մեզ նոր են միանում, դուք բաց եք թողել քաղաքական ու մի շարք հետաքրքիր նորություններ, բայց ամենահետաքրքիրը դեռ առջևում է։ Երևանից մեզ են միացել Անուշիկ Ավագյանը, երիտասարդ երգչուհի եւ երաժիշտ Արտակ Զեյնալյանը։ Նրանք տեսահոլովակի բացառիկ պրեմիերայով են այսօր մեզ միանում եւ այն տեղի կունենա րոպեներանց մեր եթերում։ Բարի առավոտ Լոս Անջելեսյան ժամանակով։ Բարի երեկո Երևանով, նախ ինչպես եք, ինչ տրամադրություն է այսօր ձեզ մոտ։ Տրամադրությունը բավականին բարձր է, Մհեր ջան, քանի որ մեր երեկոն լուսացրեցիք, այսպես ասած, քանի որ ձեր մոտ բարի լույս է։ Մենք էլ ենք շատ ուրախ ձեզ տեսնել էկրաններից այն կողմ, հատկապես որ Անուշիկի ստեղծագործությունները այստեղ երբեմն հնչում են, ռադիոյով եւս իհարկե մարդիկ այն լսում են, սակայն առիթ երբևէ չենք ունեցել զրուցելու, Արտակը եւս իհարկե հայտնի երաժիշտ է, ովքեր իհարկե համատեղ գործ են ստեղծել, այնպես որ այսօր վստահ եմ հետաքրքիր զրույց է մեզ սպասվում։ Մեր նախնական զրույցում Անուշիկ եւ Արտակ դուք նշեցիք, որ ձեր համագործակցությունը ստեղծվել է պանդեմիայի տանը մնալու այդ հրահանգներով եւ այդ օրերին։ Մի փոքր պատմեք այդ ստեղծագործության մշակման եւ իհարկե ձեր համագործակցության մասին։ Խնդրեմ։ Ողջունում եմ բոլորին։ Նախ ասեմ, որ Անուշի հետ ծանոթ ենք դեռ ուսանող տարիներից։ Միտքը առաջացավ իմ մոտ համագործակցելու, Անուշին հրավիրեցի, սիրով որոշեցինք մի ժողովրդական երգ հետաքրքիր մեկնաբանությամբ ներկայացնել հանդիսատեսին եւ արդյունքում ստեղծվեց այն, ինչը շուտով կվայելենք։ Անուշիկ, ինչու հենց Նուբար ստեղծագործությունը քեզ գրավեց։ Ես այսօր դիտում էի քո կատարումներն ու տեսահոլովակները, հասկացա, որ երկու ուղղությամբ է քո ստեղծագործությունները հիմնականում գնում, մեկը դա ազգային, այդպես ժողովրդական, ազգագրական մշակումներն են, որոնք միշտ ակտուալ են Սփյուռքում, եւ երկրորդը դրանք փոփ ժանրի կատարումներն են, որոնք հավանաբար քեզ են դուր գալիս որպես երիտասարդ երգչուհի։ Այդ մասին մի փոքր կցանկանայի, որպեսզի խոսեիր։ Իրականից Մհեր ջան, ամենահետաքրքիրը այն է, որ իրականից ինձ դուր է գալիս ժողովրդականը, քանի որ ես ծնվել եւ մեծացել եմ Ռուսաստանում եւ այնտեղ երբ դրսում ես ապրում, հայկական երաժշտությունը լրիվ ուրիշ ձևի ես դու ընկալում եւ Նուբար երգը միշտ երգում էր տատիկս, միշտ երգում էր մամաս, ու մի ուրիշ ձևի եմ ես կապված եղել այդ երգին, դրա համար կոնկրետ այս գործը ինձ համար յուրահատուկ է։ Արտակ ինչպես անել, որպեսզի մարդիկ, ովքեր որ սովոր են լսել նման երաժշտություն, մարդիկ, ովքեր քաջատեղյակ են Նուբարի եւ այլ ստեղծագործություններին, երգը ձեր կատարմամբ, ձեր մատուցմամբ լսելիս, այսպես հակասական էմոցիաներ չունենան եւ միաժամանակ դուք նաեւ կարողանաք նորարարական եւ սեփական պրիզմայով, սեփական մատուցմամբ այն ներկայացնել։ Ինչպես ապահովել այս երկու դժվար համատեղելի պահանջը, որ այն հնչի նոր, բայց դուր գա նաեւ մարդկանց, ովքեր ծանոթ են այս երաժշտությանը։ Անկեղծ ասած ոչ մի հատուկ բանաձև չկա դրա համար, ուղղակի պետք է լինել անկեղծ, կարծում եմ ցանկացած ոլորտում, եթե մի բան անում ես, պետք է անկեղծ անես, սիրով մոտենաս գործին եւ արդյունքը համաձայն եմ։ Չի ուշանա։ Իսկ արդյոք եղել են, օրինակ, չգիտեմ, տարբեր մասնագետների կամ տարբեր on-line օգտատերերի կարծիքներ, որոնք բացասական են եղել կամ որոնք ձեզ ուղղորդել են այդ առումով, թե բոլոր տեսակետները միայն դրական էին ու ջերմ։ Դեռ չի եղել բացասական կարծիք, անկեղծ ասած, բայց եթե լինեն առողջ քննադատություններ, դա նույնպես նորմալ է, դա նորմալ երևույթ է։ Անուշիկ, իհարկե, ինչպես նշում ես, քո մայրիկը, տատիկը կատարել են այս երգերը տանը, բայց միևնույն է, յուրաքանչյուր պրոֆեսիոնալ արտիստ, դու էլ ունես երաժշտական կրթություն, ինչպես հասկացա, դուք ուսանողական ընկերներ եք, որպես օրինակ է վերցնում պրոֆեսիոնալ կատարումները եւ իհարկե եթե այնքան շնորհք եւ այնքան հմտություններ ունի, ապա դրանք պարզապես որպես օրինակ է պահում, այլ ոչ թե կրկնօրինակում։ Այ քեզ համար ում կատարումներն են եղել օրինակ, ում կատարումներն են քեզ համար դասագրքի նման կարևորություն ունեցել։ Փոքր տարիքից ես չգիտեմ կճանաչեն թե ոչ, մեծ հույս ունեմ որ կճանաչեն Լուսի Քոշյան։
ես միշտ լսել եմ իրեն եւ իմ դասատուն Ռայիսա Մկրտչյանը։ Քանի որ նա ժողովրդական է, իսկ սա էստրադնա-ջազային Ռայիսա Մկրտչյանը ինձ հետ անցկացրել է 6 տարի, ինձ համար շատ հարազատ մարդ է, ես միշտ լսել եմ իրեն եւ Լուսի Քոշյանին։ Այ Ռայիսա Մկրտչյանը ամենագեղեցիկ հայ արտիստներից մեկն է բոլոր ժամանակների եւ նա թեև այսպես բավականին գեղեցիկ, բայց այնուամենայնիվ շատ սահմանափակ, շատ զուսպ ձայնով է միշտ կատարել, շատ քնարական, լիրիկական եւ երբեք այնպիսի ստեղծագործություններ չի ներկայացրել, որոնք պահանջում էին կոկորդը պատռել կամ լայն կտավի ստեղծագործություններ, բայց միևնույն է մարդիկ նրան սիրել են հենց իր այդ մեղմության, այդ քնքշության համար։ Նա անխոս գտել էր իր տեղը եւ գտել է իր ձևաչափը, եթե այսօրվա լեզվով ասենք։ Արդյոք նրա օրինակը Անուշիկ քեզ համար եւս կարեւոր է եղել եւ արդյոք հիմա արտիստները ուշադրություն են դարձնում թե ինչպիսին պետք է լինեն, ինչպես պետք է հանրությունը նրանց ընկալի։ Ճիշտն ասած, հիմա ժամանակները շատ է փոխվել, Մհեր ջան, դու շատ լավ դա գիտես, եւ արժեքներն է մի քիչ փոխվել արտիստների համար։ Ես ոչ մի դեպքում ոչ ոքի չեմ ուզում քննադատել, բայց իմ համար օրինակ շատ կարեւոր է, երբ ես որևէ բան անում եմ, ես մեծ երջանկություն կապրեմ այն ժամանակ, եթե որևէ տեղից լսեմ այդ երգը, այսինքն ուղղակի անցնելուց լինեմ խանութի մեջ լսեմ, որ այդ երգը հնչում է։ Ինձ համար կապ չի ունենա, քանի հատ դիտում դա կունենա, ինձ համար կապ չի ունենա լիքը ուրիշ բաներ։ Ինձ համար ավելի արժեքները մի քիչ ուրիշ ձևի են, չգիտեմ, եւ այն ժամանակ էլ է այդպես եղել, Ռայիսայի հետ մենք շատ մտերիմ ենք եւ մտերիմ ենք մինչ այսօր, ոնց որ բարեկամական մտերմություն է մեր մոտ, եւ ինքն էլ է պատմում, այն ժամանակ լրիվ ուրիշ ձև էր, անգամ եթե դու ուզում էիր ստեղծեիր որևէ գործ, չկար հասկացողություն, որ դու պետք է դիմես գործիքավորողին, պետք է դիմես ինչ որ մեկին, իրար հետ հավաքվում էին եւ ստեղծում էին մի գեղեցիկ գործ, որը որ մենք արեցինք միասին։ Այս ժամանակաշրջանում պարզապես դա շատ թեթև ընկերական հավաքույթ էր, որտեղ մենք որոշեցինք ամեն մեկս ինչ որ մի մեր տաղանդ ներխուժել եւ սարքենք մի գործ։ Անկամ մեր երաժիշտը Արտուր Պետրոսյանին մենք լիքը ողջունենք, նույնպես մեծ պատահական էր միացել ուղակի։ Եվ արտակ հետաքրքրվենք նաև որպես երաժիշտ, որպես պրոֆեսիոնալ քո կարծիքը ժամանակակից ու երիտասարդ հայ երաժիշտները, ովքեր աշխատում են ժողովրդական, ազգային երգերի տիրույթում, հիմնականում 99%-ով նրանք նոր մշակումներ են ներկայացնում էլեկտրոնային երաժշտության, այսպես չգիտեմ, ջազային մատուցմամբ, Համասյանից միջև, չգիտեմ, տարբեր արտիստներ, ովքեր ունեն հաջողություն եւ մարդիկ նրանց ճանաչում են, ապա դա նոր ֆորմատով այդ երաժշտությունը մատուցելն է։ Արդյոք դա ընդունելի է քեզ համար եւ արդյոք դա միակ տարբերակն է երիտասարդ երաժշտի համար, ով այդ ֆորմատում է ստեղծագործում, հայտնի դառնալու համար։ Այք միակ ճանապարհը չի ըստ իս, աշխարհը ընդհանուր առմամբ գնում է դեպի էլեկտրոնային երաժշտություն։ Հիմա դա լավ է թե վատ է, դա փաստ է։ Իսկ եթե կատարում ենք ժողովրդական ստեղծագործություններ, պիտի աշխատենք միքսը այնպես անել, որ ժողովրդական երգի հոգին չկորի այդ երգից, էլի, բայց ժամանակակից գույների մեջ։ Ես նորմալ եմ վերաբերվում դրան։ Շնորհակալություն Արտակ, Արտակին հրաժեշտ ենք տալիս, Անուշիկի հետ դեռ շարունակելու ենք զրուցել շատ ու շատ թեմաներով, այս պահին մեր եթերում տեսահոլովակ էլ չէ, գեղեցիկ կատարման բացառիկ պրեմիերա է։ Անուշիկ Ավագյանը եւ Արտակ Զեյնալյանը ներկայացնում են Նուբար ստեղծագործության սեփական ինտերպրետացիան, սեփական մատուցումը, դիտենք, վայելենք այն, որից հետո գովազդ է եւ մենք շարունակենք զրուցել Անուշիկի հետ։ Մնացեք բարի լույս հայերի հետ։ Նուբարի բոյը չինարե, աչկերն ու շուխումարե, երեկ օրվա լուսնին համար, ունքերը գերու կամարե, Նուբարի
հայնոբար սասնու սարեր քարոբար հայնոբար հայնոբար նոբար նոբար հայնոբար իմ բաշխու բաշխարեր բար հայնոբար հայնոբար նոբար նոբար հայնոբար սասնու սարեր քարոբար հայնոբար հայնոբար նոբար նոբար հայնոբար իմ բաշխու բաշխարեր բար հայնոբար Շարունակելով բարի լույս հայերը Փան Արմենյանի եթերում մենք շարունակաբար ապահովում ենք Երևանյան տեսակապը զրուցելով երիտասարդ ու սիրված երգչուհի Անուշիկի հետ, ով աշխատում է միանգամից եւ փոփ եւ ազգագրական երգերի գեղեցիկ համադրությամբ եւ միաժամանակ իհարկե փորձում ներկայացնել երիտասարդության տեսակետը այս հայտնի ու դարաշարունակ եկող երաժշտության առումով։ Անուշիկ, եթե վերցնենք քո սրտի երաժշտությունը, եթե մոռանանք կոմերցիան, պահանջները, ռադիոների, չգիտեմ, ռոտացիան կամ հեռուստատեսության չափանիշները, եթե այդ ամենը չլիներ, ինչ երաժշտություն դու կկատարեիր եւ ինչպիսին կլիներ այդ երաժշտությունը։ Իհարկե ժողովրդականը։ Ես սկզբից էլ նշեցի, երբ դրսում ես ապրում, լրիվ ուրիշ ձևի ես ընկալում ամեն ինչը։ Ինքը, չգիտեմ, անգամ այդ երգերը ես հիմա նկատել եմ, որ շատ սփյուռքահայ ներկայացուցիչներ այնենց գեղեցիկ են ներկայացնում։ Ես շատ խմբերի եմ հետևում, երաժիշտների եմ հետևում, սփյուռքահայ։ Իրանք մի տեսակ յուրովի են ներկայացնում, միգուցե անգամ ինչ-որ սխալներ են գործում, բայց մի տեսակ քաղցր է դա լսվում։ Երևում է, որ հոգով են կատարում եւ կարոտած։ Անուշիկ, դու ասացիր, որ Ռուսաստանում ես երկար տարիներ բնակվել, այ Ռուսաստանի հայկական համայնքը առանձնապես այդպես շատ ազգային մշակույթի կրող համայնք չէ, ինչ արդարացիորեն պիտի ասենք, անգամ հայկական դպրոցներ, եթե կան, ապա մեկը կամ երկուսը, հայտնի խմբեր չկան, պարային կամ երաժշտական, ինչը միանշանակ այդպես չէ Միացյալ Նահանգներում կամ օրինակ Միջին Արևելքում, Լիբանանում եւ այլն, այդ համայնքները Միացյալ Նահանգների եւ Միջին Արևելքի հայկական համայնքները ամենաայդպես առաջատար համայնքներն են, ամենահայապահպան համայնքներն են, նրանք պայքարել են սեփական մշակույթի, սեփական ինքնության ոչ միայն չձուլման, այլ նաեւ տարածման համար, այլ նաեւ ագրեսիվ կերպով դրանց պրոպագանդման համար։ Ռուսաստանում դա այդպես չէ, Ռուսաստանի համայնքը ըստիս ամենաձուլված հայկական համայնքն է։ Դու արդյոք այդ մտավախությունը չունեիր այնտեղ մոռանալու քո ազգային երգը,
ազգային, չգիտեմ, արժեքները, արդյոք բացի քո ընտանիքից, այնտեղ կային կառույցներ կամ մշակույթի խմբակներ եւ այլն, որոնք նպաստում էին այդ գործին։ Իմ բախտը մի քիչ բերել էր այդ առումով, որովհետև մեր քաղաքում ես մեծացել եմ Կովկասում, Կովկասյան քաղաք էր դա, եւ մեր քաղաքում չկար հայ համայնք։ Այդ հայ համայնքը 91 թվին ստեղծել էր հայրիկս։ Հենց հայկական համայնք, ինքը հրավիրել էր մեր կաթողիկոսին, կառուցել էր եկեղեցի, դպրոց էին բարձել, որը որ դասավանդում էր մայրիկս, եւ շատ հայ զույգեր, հայ ընտանիքներ, մինչ այսօր հայրիկից զանգարում են ու ասում են շնորհակալություն, որ մենք ձեր շնորհիվ ծանոթացել ենք, ընտանիք ենք կազմել եւ այլն եւ այլն։ Դրա համար իմ բախտս այդ առումով բերել էր, քանի որ համայրիկս երգչուհի էր եւ կատարում էր անընդհատ իմ մոտ այդ երգերը։ Դպրոց էի ես նույնպես այցելում, ոնց որ մենք փորձում էինք մի բան ստեղծել, անգամ այդ համերգները, որը որ պապաս էր կազմակերպում այդ քաղաքներում հայերի համար հենց հատուկ, մենք փորձում էինք այդ կարծրատիպը մի քիչ կոտրենք, որովհետև ես համաձայն եմ քո հետ, Ռուսաստանում մի քիչ ուրիշ ձևի է։ Ամերիկայում լիքը ուրիշ տեղեր, ավելի շատ է այդ հայրենասիրությունը, այնտեղ մի քիչ ուրիշ ձևի է, որը մենք փորձում էինք ժամանակին փոխել։ Իմ բախտս ուղղակի բերել էր այդ առումով, իմ ընտանիքի առումով։ Անուշիկ արդեն Հայաստան տեղափոխվելով վստահ եմ մի շարք դժվարություններ են եղել, մշակութային, այսպես կենցաղային մակարդակով գուցե երիտասարդության մենթալիտետը հասկանալու, ձուլվելու այդ մշակույթին, քաղաքային կյանքին, այ առաջին դժվարությունները որոնք էին քեզ համար արդեն Երևանում որպես հայրենադարձ երգչուհի կամ հայրենադարձ երիտասարդ։ Որ ճիշտն ասեմ, ես շատ մեծ դժվարություն այդքան չզգացի, քանի որ առաջին շրջանում մենք գնում էինք, գալիս էինք անընդհատ, եւ երբ գնում ես գալիս ես, մի տեսակ ուրիշ ձևի ես ընկալում, ոնց որ չես տեսնում ինչ որ մինուսներ, այսպես ասած, կներեք ռուսերենից համար, այդքան մեծ դժվարություններ ես չեմ ապրել, որովհետև իմ մոտ միանգամից գնաց ինչ-որ գործունեություններ, ես ընդունվեցի կոնսերվատորիա, միաժամանակ ընդունվեցի Երգեպետական թատրոն, հետո սկսեց ինչ-որ հայրիկս տեսահոլովակներ են անում են, վաղ քույրիկիս հետ խումբ ունեինք միասին, մայրիկս էլ նույնպես, անընդհատ գործում էինք, մենք գործում էինք եւ դժվարություն այդպիսի ես չզգացի, իհարկե տարբեր են մարդիկ, շատ տարբեր են, բայց հարմարվում ես, ինչ էլ չլինի, մենք մեկա հայ ենք, բոլորս էլ հայ ենք եւ ինչքան էլ շատ լավ լինի օտար երկրում, մեկա դա օտար երկիր է, եկեք համաձայնվենք, էլի։ Անուշիկ, իսկ ինչպես ես դու ընտրում երգերը, որոնք կատարելու ես, ինչպես ես հասկանում, օրինակ, սա հիթային կլինի, սա ոչ, ինչպես դեռևս չձայնագրած երգը հասկանալ, որ դա քեզ համապատասխանում է, թե չէ, այդ ընտրությանը երգեր ինչպես ես մոտենում։ Պարզապես ինչ-որ մի բան ինձ դուր է գալիս, այսինքն ես լսում եմ տարբերակներ եւ այդ բոլոր լսած տարբերակներից որևէ բան ինձ, չգիտեմ, են որ սովորական լեզվով ասած կպնում է ինչ-որ մի բան, քեզ հաճելի է դառնում եւ դու հասկանում ես, որ կարաս լավ կատարես այդ երգը, որովհետեւ ուղղակի պետք է համապատասխան լինի մարդուն երգը, ես այդպես եմ կարծում, կարա լինի շատ լավ երգ եւ ուրիշ երգիչը ավելի լավ կատարի, դրա համար քեզ համապատասխան երգ պետք է ընտրես միշտ։ Այդպես քո անցած կամ անցնող ճանապարհը պրոֆեսիոնալ է, դու ավարտել ես Երևանի Պետական կոնսերվատորիան, սովորել խոշորագույն ու ամենաազդեցիկ երաժշտական դպրոցներից մեկում, Երգի Պետական թատրոնում, պրոդյուսերական թիմը, Global Arts-ը, Կարպիս Թիթիզյանը եւ այլն, եւս բազմաթիվ հաջողակ նախագծերի հեղինակ է։ Այ հավանաբար ամեն մի էտապից մի բան սովորել ես եւ ամեն մի էտապ մի հետք թողել է, մի փոքր այդ մասին նաեւ, որ այսպես թողած հետքերն են, որոնք փոխել են քեզ կամ կերտել են քեզ որպես արտիստ։ Իմ մոտ մի տեսակ sense ամեն ինչ կյանքի բերումով գնացել է շատ դանդաղ, բայց հերթականությամբ։ Երաժշտական դպրոցը, այն համերգները, որը որ հայրիկս անում էր, որտեղ երգում էի ես, մայրիկս, քույրիկս, հետո տեղափոխվեցինք Հայաստան, կոնսերվատորիան, հետո շատ հետաքրքիր մի բան, որը որ կուզենամ նշեմ, 2018 թվականին շատ պատահաբար ինձ ընտրեցին, որպեսզի ես մասնակցեմ գեղեցկության մրցույթի, որը անցկացվում էր Իսպանիայում։ Ու ես պետք է ներկայացնեի Հայաստանը։ Շատ պատահաբար ես
բավականին ուրախ էի այդ փաստից, որ ես բերեցի Հայաստանին առաջին տեղը։ Դրանից հետո համագործակցությունը Global Arts Company-ի հետ, պրոֆեսիոնալ կազմի հետ, որին ես ողջունում եմ եւ անչափ շնորհակալ եմ նման պրոֆեսիոնալ մոտեցում ցուցադրելու համար, որը որ Հայաստանում բացառիկ մի բան է, երբ քո տեղը ամեն ինչ կոպիտ ասած արվում է։ Դու չես մտածում ինչ հագուստ պետք է կրես, չես մտածում լիքը այլ բաներ, որը որ արտիստին խանգարում է, ամեն ինչ արվում է շատ պրոֆեսիոնալ, եւ ես ինչ որտեղ ինձ շատ երջանիկ մարդ եմ համարում, որ այդպես էտապային է ամեն ինչ գնում, եւ ես մեծ հույս ունեմ, որ կհասնեմ լավ արդյունքի, որովհետեւ ինչ անում եմ, ես շատ սրտանց եմ անում։ Անուշիկ, եւ խոսենք նաեւ Սիրտս տեսահոլովակի մասին, որ արդեն շատ մեծ դիտումներ է ապահովել YouTube-ում, ինչպես նկարահանվեց տեսահոլովակը, ովքեր են աշխատել տեսահոլովակի նկարահանման թիմում։ Երգեհեղինակն է Ռիչարդ Մադլենյանը, խոսքերի հեղինակը Գրիգոր Կոկչյանը, գործիքավորումը Վարուշ Դիլբարյանը, լիքը ողջուններ Արտուր Մանուկյանին, որը որ տեսահոլովակի ռեժիսորն է, էլի շատ պրոֆեսիոնալ եւ շատ դրական գործեր դա, որովհետեւ այսպես մեծ տեսահոլովակ որպիսին դա առաջինն էր իմ մոտ, հենց առաջի տեսահոլովակս էր։ Ես մեծ հույս ունեմ, որ մարդկանց դուր է եկել, համենայն դեպս կարծիքները շատ լավն են, ինչից ես բավականին երջանկանում եմ ամեն մի լավ խոսքից։ Դե ովքեր էլ չեն դիտել տեսահոլովակը, այժմ առաջարկում ենք նրանց ուշադրությանը, դիտենք Սիրտս տեսահոլովակը, որից անմիջապես հետո գովազդը եւ մենք շարունակելու ենք զրուցել Անուշիկի հետ, մնացեք բարելույս հայերի հետ։ Շակումա, արավոտից, սիրո դարդից, ահա որ վիճակումա, աման սիրտս թակումա, քո կարոտի շակումա, ես հո գիտեմ, աշխարհի դեմ իր դռները փակումա, գնումա, սիրտս հանում հետը տանումա, չեմ գիտեմ ով է, բայց սիրը թողանա, համեմ քո սիրտը, լիքը վարգույներով, վայել եմ շպիտ
10-ը 33 րոպե եւ մենք շարունակում ենք Բարի լույս հայերը Փան Արմենյանի եթերում, շարունակաբար Երևանից զրուցելով Անուշիկ Ավագյանի հետ երիտասարդ երգչուհին ներկայացնում է իր երգացանկը, նոր ստեղծագործությունները եւ իհարկե իր տարբեր մտքերը կապված ժամանակակից երաժշտության եւ ազգային ոգով ստեղծվող երաժշտության համադրության վերաբերյալ։ Անուշիկ, քիչ անց դիտելու ենք նաև ազգագրական մի երգի գեղեցիկ կատարում, գեղեցիկ մատուցում քո կողմից։ Այս օրերին պատերազմից հետո, պատերազմի այս ցավալի ավարտից հետո դրանք միանգամայն այլ բովանդակություն, միանգամայն այլ նշանակություն են ստացել։ Քեզ համար այս երգերը կատարելը մինչև պատերազմի այս ավարտը, պատերազմի այս ելքը ու հիմա արդյոք տարբերվում են։ Իհարկե տարբերվում են, Մհեր ջան, մի յուրահատուկ զգացում ես ապրում, երբ երգում ես այդ երգերը եւ հետաքրքիր է, որ վերջին անգամ երգը կատարելուց դա եղել է բանակի տոնի արթիվ, մեր հայ բանակի։ Տրամադրությունը մարդկանց չէր փոխվել։ Իրանք նույնպես շատ ոգևորված երգում էին, ինձ հետ հավասար, պատերազմ են գնում եւ չես պատկերացնի ինչ ես ապրում այդ պահին, երբ դու ես կատարում եւ քեզ հետ միաժամանակ կատարում են մարդիկ եւ իրանք ընկճված չեն, իրանք նույն ոգով կատարում են քո հետ հավասար այդ երգերը։ Անուշիկ, դու առիթ ես ունեցել նաեւ սահմանին երգելու տարբեր զորամասերում ուրախացնելու եւ այդ ռազմական, այդ մարտական ոգին փոխանցելու իհարկե միջև պատերազմը հայ զինվորներին, այդ հանդիպումների վերաբերյալ, այդ պատվի վերաբերյալ զինվորի առաջ երգելուն։ Ինձ համար երևի ամենաերջանիկ ելույթները դա էին, հավատացեք, անգամ վիդեոներ շատ կան, որտեղ երևում է, ես ոնց որ փոքր երեխա, ուղղակի իրանց հետ հավասար ուրախանում եմ, լրիվ ուրիշ զգացողություն է դա։ Ամենաշնորհակալ հանդիսատեսն են իրանք, ամենաշնորհակալ։ Զինվորները մի ուրիշ ձևի են իրանք, ես չեմ կարող ուղղակի նկարագրեմ, հաստատ տեսած կլինես դու, կհասկանաս ինչ եմ ես ասում։ Ուղղակի երջանկություն եմ, ես էլ զգում, իրանք էլ են զգում, պարզապես շատ կոտրվեցինք, ինչ ճիշտն է ճիշտը, կորուստների առումով, շատ ցավալի բան է բոլորիս համար, ուղղակի պետք է գնալով փորձենք վերականգնվենք բոլորս։ Անուշիկ, կայս երգացանկից մի երգ, արդյոք որ դու դժվարությամբ ես այսօր կատարում կամ չես համարձակվում կրկին մոտենալ այդ երգին կամ գուցե այդ երգը զգայական զգացմունքների մակարդակով փոթորիկ է քեզ մոտ առաջացնում եւ դու դեռ պատրաստ չես դրան։ Կա այդպիսի երգ կա եւ դա իմ նոր երգն է, որ ես պետք է ներկայացնեի դեռ շատ վաղուց, որի աշխատանքը մենք սկսել էինք Մանե Հակոբյանի հետ դեռ անցած տարի եւ երգը կոչվում էր Հայաստան։ Չեմ կարում ես ինձ հոգեպես տրամադրեմ, որպեսզի անեմ այդ երգի պրեմիերան։ Չնայած որ շատ գեղեցիկ երգ է, գործիքավորումն է շատ գեղեցիկ, շնորհակալություն Էդգար Հակոբյանին, շնորհակալություն Արտուր Բինային միքս մաստերինգի համար, բավականին գեղեցիկ երգ է եւ ես կարծում եմ որ շուտով ես կանեմ այդ երգի պրեմիերան, արդեն վաղն է։ Շնորհակալ եմ Անուշիկ քեզ այսօրվա հետաքրքիր զրույցի համար, վերջում առաջարկում ենք քո կատարումներից եւս մեկը եւ մաղթում քեզ իսկապես նոր հաջողություններ ու թող քո երգերը լինեն միայն այսուհետ հաղթանակների մասին եւ ոչ կորուստների։ Շնորհակալ ենք։ Անչափ շնորհակալ եմ ես հրավերի համար Մհեր ջան, ես մաղթում եմ ձեզ ամենալավ լուսավոր բաները, շնորհակալ եմ։ Մենք եւս շնորհակալ ենք, այս պայն շարունակում ենք եթերը Անուշիկի կատարումներից եւս մեկով, Անուշիկ Ավագյանը կատարում է ազգագրական երգերից մեկը, որից հետո մենք կամփոփենք այսօրվա մեր ծրագիրը։
քաչե Շամը մեր առհաստական Հայ կամավորների կամքով պիտ ազատենք Հայաստան Հայ քաչե Շամը մեր առհաստական Արաբոյի շիրմով երդվենք պիտ ազատենք Հայաստան Հայ քաչե